Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում review-ն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան Կարինե Նալչաճյանին։ Բարև ձեզ, Տիկին Նալչաճյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Տիկին Նալչաճյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այց էր կատարել Գեղարքունիքի մարզ և այնտեղ կանգառ կատարեց մի շարք համայնքներում, որից հետո ամփոփեց ըստ էության ուղիղ միացմամբ կատարված այցը, նշելով, որ մենք պետք է Հայաստանը նորովի կառուցենք այնպես, ինչպես կկառուցենք Հիսուսի երկրորդ գալստյանը սпасելիս։ Այս հայտարարությունը երեկվանին շատ է քննարկվում, որպես հոգեբան ինչպես կմեկնաբանեք վարչապետի այս հայտարարությունը։ Գիտեք, երբ ցանկանում ես տրամաբանություն գտնել առհասարակ Քրիստոսի գալստյան հետ, այ երկրորդ երկիր կառուցելու հետ, կարծեք թե իրար հետ տրամաբանորեն կապվող երևույթներ չեն։ Դե մենք արդեն սովոր ենք, որ Նիկոլ Փաշինյանը այսպես չի զլանում, այսպես ինքնանույնացումներ կատարել ամենատարբեր, ուրեմն սկսած արքաներից մինչև ուրեմն Քրիստոս։ Գիտեք, մեր ականջին մի քիչ արդեն սովոր են դառնում այս ամենը, եւ ես ուղղակի մտածում եմ, որ այսպես դա այն ինչ առանձնապես դրջորեն պետք չի ընդունել։ Մարդը ունի այդպիսի ներքին հակում, ունի ուրեմն այդպիսի ներքին մղում ինքնանույնանալ, ահա այդպիսի կերպարների հետ, հա, արդեն մարդկայինի, աստվածայինի սահմաններն անցնելով։ Դա ուրեմն ֆիքսենք որպես փաստ եւ երևի անցնենք առաջ։ Իսկ դուք փորձել եք վերելու ցել թե ինչի համար է դարվում, մասնավորապես Հիսուս Քրիստոսի հետ համեմատությունը, եթե արքաների դեպքում ինչ որտեղ կարող ենք հասկանալ, Քրիստոսի դեպքում մի փոքր այլ արժեքներ կրող։ Չէ, գիտեք, Քրիստոս դա միանգամից զուգորդվում է փրկիչ։ Չէ, փրկիչ։ Մարդը իրեն փրկիչ է զգում։ Ինքն իրեն զգում է փրկիչ։ Եվ այդ հարցում ուրեմն մեր ազգաբնակչության մի որոշակի հատված նրան ուրեմն այսպես կարծեք ոգևորել է, հա, եւ մարդը իրեն այսպես իներցիայով դեռ մինչեւ նույնիսկ այսօր երևի շատ թանկ է իր համար, հա, այդպիսի զգացողություններ ունենալը։ Կարծիքներ կամ որ թեպետ Նիկոլ Փաշինյանը բարբերաբար հիշում է Հիսուս Քրիստոսին, բայց հենց նրա իշխանության օրոք հարցակում եղավ վեհապարի վրա, նրա իշխանության ժամանակ որոշվեց հայ եկեղեցու պատմություն առարկան առանձին չդասավանդել, և հակասություններ են այստեղ առաջանում։ Ինչո՞վ է պայմանավորված։ Գիտեք ինչ, ես հենց դրա համար սկզբից ասացի, որ եկեք առանձնապես տրամաբանություն չփնտրենք դրա մեջ։ Ուղղակի այստեղ մարդը ոչ թե խոսում է եկեղեցու մասին, ոչ թե խոսում է Տեր Քրիստոսի մասին, հա, այլ ուղղակի ինքն իր մասին է խոսում մարդը։ Ինքը կենտրոնացած է իր կերպարի վրա, իսկ եկեղեցին, եկեղեցական արժեքներ եւ այլն նույն Քրիստոս, ես առանձնապես այսպես հիմքեր չունեմ մտածելու, որ ինքը դա ինչ-որ մետագույն արժեք է համարում, եկեղեցի պահպանելը, չգիտեմ, մեր կրոնի նկատմամբ իր վերաբերմունքի մեջ որևէ այդպիսի ուրեմն նվիրվածություն չի երևում։ Ուղղակի փրկչի գաղափարը իրեն դուր է եկել, հա, ինքը ներկայացել է որպես փրկիչ, իսկ փրկիչ եւ ասոցիացիա գալիս է Քրիստոս։ Շատ ավելի պարզունակ են կապերը, եւ եկեք շատ խորքային բաներ չփնտրենք։ Տիկին Նալչաճյան, Գեղարքունիքի մարզայցը Նիկոլ Փաշինյանը անվանել էր հեղափոխության բերքահավաք, նշելով, որ այսօր գյուղերում քաղաքակրթական հեղափոխություն է տեղի ունենում։ Հայաստանի Հանրապետությունը դառնում է մի մեծ շինհրապարակ, գործընթացն սկսվել է, մարդկանց տված խոստումները կատարվում են, մենք այսօր այս աշխատանքով հող ենք դառնում մեր ժողովրդի ոտքերի տակ, որ նրանք ավելի վստահ քայլեն։ Մյուս կողմից տեսնում ենք, որ այս ընթացքում տարբեր գյուղերում էլ բողոքի ակցիաներ են լինում, ճանապարհներ են փակում, կառավարության դիմաց են մարդիկ գալիս իրենց բողոքը բարձրաձայնելու։ Ձեզ համար տեսանելի է, թե որտեղ է եղել քաղաքակրթական հեղափոխությունը, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, եւ մարդկանց տված որ խոստումներն են կատարվել։ Գիտեք, սկսենք դրանից, որ իսկ ով է ասել, որ Հայաստանին քաղաքակրթական հեղափոխություն է պետք։ Դա ի՞նչ քաղաքակրթական հեղափոխության մասին է խոսքը։ Այդ ի՞նչն ենք ուզում շփրտել մի կողմ, հա, վերացնել, քանդել, ավերել, եւ ի՞նչ ենք ուզում ստեղծել։ Ըստ էության այդտեղ Փաշինյանը անկեղծություն ունի, քաղաքակրթական հեղափոխության խնդիր իրենց առաջ դրված է։ Բայց փառք Աստծո, ես մեր երկրում դեռևս չեմ տեսնում ահա այդ կործանումը,
արժեքների, այն ամենի, հա, ինչ մեզ համար թանկ է, ինչ մենք դավանում ենք, ինչով մենք ապրում ենք եւ մեր գոյության իմաստն է, դերևս պահպանվում է, որովհետեւ երևի մի քիչ ավելի այսպես արմատացած է այդ ամենը մեր մեջ։ Բայց տեսեք, ամեն ինչը վերել կապել ինչ որ հեղափոխության հետ։ Կամ ես հասկանում եմ, որ Փաշինյանը եւ Միշները, գիտեք, մարդիկ գույր չեն եւ այդքան չեն կարող ինքնախապեյությամբ զբաղվել, իրենք տեսնում են, որ հողը իրենց ոտքի տակից գնում է։ Դա անհնարին է չտեսնել։ Հա, միայն այսպես ինքնախապեյությամբ, այլ ինչ աստիճանի պետք է տարվել, որպեսզի չտեսնել, որ մեծագույն հիասթափություն կա։ Այն ամենը, ինչ մենք ամեն օր մի հարված, ինչ որ մի բան ստանում ենք, հա, այս թրքահոտությունը, որ որ կողմ շրջվում ես, կարծեք թրքահոտ է գալիս։ Մարդիկ զգում են, իրենք էլ տեսնում են, որ հա, մարդիկ ինչ-որ սկսել են հասկանալ, սթափվել, հիասթափությունը օրեցօր է մեծանում, հասկանում են մարդիկ, որ ինչ-որ շատ կարևոր արժեքների է սկսել հարված հասնել, նույնիսկ արդեն անվտանգության, նույնիսկ ֆիզիկական անվտանգության հարցը արդեն գալիս։ Եվ հիմա Փաշինյանը, իմ կարծիքով, զբաղված է ուրեմն փրկելով իրավիճակը։ Եվ քանի որ իր մոտ ինքը եկեք մենք արժանին մատուցենք իրեն, ինքը հրաշալի ամբոխավար է, ունի որոշակի խարիզմա եւ ամբոխի այդ աշխատանքը, փողոցում աշխատանքը իր մոտ ստացվում է, իր խոսքն էլ, հա, խոսքի կա, ինչպես է ինքը խոսքը կառուցում, ինչպես է ներկայացնում, բավականին այդ շնորհքները մարդը ունի։ Եվ հիմա ինքը նույնիսկ, եթե ես չեմ սխալվում, երեկվա իր ելույթում այդպիսի մի ուրեմն ակնարկ արեց, որ նորից ինքը փողոց է դուրս գալու, չէ՞, այդպիսի ինչ որ մի բան ասեց, որ այն դատարեցվել էր կորոնավիրուսի պատճառով, հիմա շարունակվելու է։ Այսինքն մենք սպասենք, որ արդեն այդ երկրորդ փուլը արդեն իսկ սկսված է, նա նորից դուրս է եկել փողոց, այսինքն ինքը զբաղված է նրանով, ինչ իր մոտ ստացվում է։ Բայց ես ճիշտ ասած այսպես մի համոզմունք ունեմ, որ արդեն այն չէ, մարդիկ այն չեն, ինքը արդեն իր կերպարի ներգործությունը այն չէ, եւ սրանք իզուր ջանքեր են լինելու եւ շատ թեթեվակի ինչ որ հաջողություն կարող է ունենալ, որովհետեւ գիտեք, երկու տարուց ավելին քիչ ժամանակ չէ, որպեսզի ամենապարզ մարդն անգամ տեսնի եւ հասկանա, հա, ասենք ինչպես են աշխատում, եթե աշխատել չի ստացվում, նորից դուրս կա փողոց, բայց ասում է, որ բոլոր խոստումները կատարել են ըստ էության, դե գիտեք ինչ ասում է, ասում է, բայց մենք հո տեսնում ենք, ապրում ենք մեր երկրում, չէ, այնտեղ, հա, ասենք ինչ որ փողոցների, հա, շինարարությունների, ասֆալտապատումներ եւ այլն եւ այլն, եւ դա այնպես է ներկայացվում, կարծեք այս մեր ժողովուրդը ասֆալտ տեսած չկար առհասարակ, հա, այսի մի հատ նորություն։ Մենք ինչ-ինչ շատ լավ գիտենք, որ ասֆալտը նույնիսկ ասֆալտապատումը գործիք էր ամեն մի ընտրությունից առաջ, ինչ որ այստեղ էլ որպես գործիք է օգտագործվում։ Եվ գիտեք, եթե մենք մի քիչ ավելի հեռուն ենք նայում, բոլոր դեպքերում այն ինչի համար ուրեմն եկել են այս իշխանությունները Փաշինյանի գլխավորությամբ, այսպես ասեմ, եւ չմոռանանք նաեւ Սպյուռքի հանձնակատարի վերջերս արած այդ հայտարարությունը, հա, որ չգիտեմ ում հայրենիքն է նաեւ դառնալու, դե գիտեք ինչ, ասֆալտը չի խանգարի, թուրքերին էլ չի խանգարի ասֆալտը, մյուսներին էլ, ում համար, հա, այսպես հայրենիք է դառնալու, այնպես որ ասֆալտ կարելի է անել որոշակյորեն այդ հայտարարությունը, այսինքն դու կարծում ես, որ հստակ ծրագրով են եկել այս իշխանությունները։ Գիտեք ինչ, եկեք ուղղակի համեմատություն անենք, օրինակ այն ինչ կատարվում է այսօր Բելարուսում, այն ինչ կատարվել էր Ուկրաինայում, այն ինչ կատարվեց Հայաստանում, գիտեք, նույնիսկ այսպես դետալների մեջ մենք նմանություններ ուղղակի չենք կարող չտեսնել, հա, նույնիսկ դետալների մեջ, այսինքն դու հասկանում ես, որ սա նույն ձեռքն է աշխատում ամենտեղ, այսինքն գիտեք, սա փաստ է, այսօր որևէ այսպես մի քիչ հարցերի մեջ խորամուխ լինելու ունակ մարդիկ, ովքեր մի քիչ ուսումնասիրում են, մի քիչ համեմատում են, ուղղակի հնարավոր չէ չտեսնել, որ ամբողջ աշխարհում այսպես մեծագույն փոփոխություններ են տեղի ունենում, տեկտոնիկ փոփոխություններ են տեղի ունենում եւ թիրախում ազգերն են եւ ազգային պետությունները, նաեւ դա մեզ է բաժին հասել։
Այնպես որ այստեղ մենք տեսնում ենք, որ նույն ձևերով, նույն տեխնոլոգիաներով թիրախավորված են ժողովուրդները, թիրախավորված են ազգային պետությունները։ Այնպես որ մենք ունենք, ես առիթ ունեցել եմ ասելու, մեզ հայտարարված է պատերազմ վաղուց, ժամանակակից պատերազմները շատ իրենց յուրահատկություններն ունեն, իրենց հիբրիդային բաղադրիչը, թեև այդ հիբրիդային բաղադրիչը հնագույն ժամանակներում էլ եղել է, բայց այսօր ժամանակակից տեխնոլոգիաների վայրը, նաև հումանիտար գիտությունների զարգացումը հնարավորություն է տալիս շատ այդպես որակյալ ձևով աշխատել մարդկային գիտակցության վրա, այն ինչ կատարվում է այսօր։ Եվ իհարկե մենք տեսնում ենք, որ նույն տեխնոլոգիաներով ուղղակի մենք պետք է հասկանանք ինչ է կատարվում, մի քիչ ստապվենք եւ փորձենք դիմակայել, որովհետեւ գիտեք, այս ամբողջ համաշխարհային այս փոփոխությունները որտեղի են ունենում, կան այդպիսի հետազոտություններ, հա, որ կվերապրեն, կգոյատևեն, կզարկանան նրանք, այն ազգերը, այն ժողովուրդները, ովքեր հավատարիմ կմնան իրենց ավանդույթներին, իրենց ազգային արժեքներին, եւ այս խայծերը կուլ չեն տա։ Հիմա մենք կարծեք թե սկսել ենք դիմադրել, որովհետեւ այնքան արտառոց է, թե կուզի կշտության ասպարեզում տեղի ունեցած չափորոշիչները դեպի ունենք։ Իհարկե, գիտեք, կշտությունը կենտրոնական նշանակություն ունի, եւ ահա այդ ազդեցության սուբյեկտները, այսպես ասենք, հա, ում ձեռքին, հա, այդ լարերն են, հա, թելերը, որոնցով կարգավորում են ամեն ինչ, իրենք շատ լավ են հասկանում կրթության դերը։ Դուք չեք տեսնում, եւ սկզբից եւ այդ երեխաները թիրախավորված են, այսինքն իրենք աշխատում են ապագայի վրա։ Երեխաները դա նշանակում է ապագան, իրենք աշխատում են եւ ներկայի վրա, և ապագայի վրա, ներկայից, ուրեմն փորձում են կտրել թելերը անցյալի հետ, արժեքների հետ, ուրեմն եկեղեցու, այն ամենի հետ, ինչ այսօր թիրախավորված է։ Այսինքն համաձայն եք այն մասնագետների հետ, ովքեր կարծում են, որ ազգային հիշողությունը ջնջելու փորձեր են կատարվում։ Իհարկե, իհարկե։ Գիտեք, դա ինքան ակնհայտ է, այնքան ակնհայտ է, տեսեք, թիրախավորված են կրթական հաստատությունները, կրթական հաստատությունները, բուհերից սկսած, մանկապարտեզներով վերջացրած։ Սա ի՞նչ է նշանակում, ու մենք ձևավորում, եթե այդպիսի չափորոշիչներով ենք առաջնորդվում։ Մենք ձևավորում ենք ինչ-որ մի հատ ամորֆ արարած, գիտեք, շատ հաճախ տեսեք հայրենասիրության մասին են, չէ՞, խոսում, հայրենասիրությունն ի՞նչ է։ Ասում են չափել հնարավոր չէ։ Ահա, գիտեք, հենց որ ասում են չափելի չէ, այդ բառը ինձ միանգամից, ուրեմն, հիշեցնում եմ այն, ուրեմն, պրոյեկտները, որոնք գրվում եւ ներկայացվում են ֆինանսավորման, հա, դրսի այդ արտաքին գրանտային ֆինանսավորման, որովհետեւ այնտեղ հատուկ կետ է լինում չափելիության մասին, հա, ինչպես չափել արդյունքները։ Այսինքն, տեսեք, արդեն տերմինոլոգիան մարդկանց մեջ մտած է, նույնիսկ բարերից կարող ես ենթադրել մարդու մտածողության, մտածելակերպի յուրահատկությունների մասին հայրենասիրության հետ կապված։ Գիտեք ինչ, օրինակ ասենք, ես որպես հոգեբան, որ զբաղվում եմ էթնիկական հոգեբանությամբ, վերջին տարիներին նաև կյանքը ստիպում է քաղաքական հոգեբանությամբ, հայրենասիրությունը որպես կատեգորիա, սոցիալ հոգեբանական կատեգորիա, միանգամայն բացատրելի է։ Հիմա ցավոք ծերտի ես չեմ կարող այդքան ժամանակ կարելի ամբողջ դասախոսություն կարդալ, բայց ուղղակի բերեմ զուգահեռ։ Գիտեք, հայրենասիրությունը դա ինքնասիրությունն է, արժանապատվությունը մենքի խմբի մակարդակում։ Տեսեք, եթե մարդուն ուզում ես վիրավորել, իրեն ասա, դու ինքնասիրություն չունես, ինչքան վիրավորական է, չէ՞, ամենախոցելի բանը, որ կարելի ասել երևի մարդուն վիրավորելու համար, դա է, որ ինքնասիրություն, հա, իմ ինքնասիրությունը։ Հիմա հայրենասիրությունը դա նույն ինքնասիրությունն է, եսի ընդլայնման պարագայում, մենքի մակարդակով, բայց հայրենասիրությունը, տեսեք, տարիներ շարունակ վարկաբեկվել է, քանի որ այս ամբողջ աշխատանքները շատ խորքից տարիներ շարունակ կատարվել են, նախապատրաստական աշխատանքներ։ Մենք լավ գիտենք, որ հայրենասիրությունը որպես հասկացություն
վաղուց է վարկաբեկված եղել եւ մի տեսակ այսպես զուգորդվել է հետամնացության, հա, այսպես առաջադեմ չլինելու դրա հետ եւ մենք կարող ենք հանդիպել շատ նույնիսկ այսպես շատ հարգարժան մարդկանց, լուրջ մարդկանց, ովքեր միանգամից ասում են, չէ գիտեք, չմտածեք, ես հայրենասեր եմ եւ շարունակում են։ Այսինքն այս մարդիկ խայծը կուլ են տվել եւ հաճախ բերում են նաեւ այս արտահայտությունը, չէ՞ կա այսպիսի արտահայտություն, ասում են, մեկ վերագրում են, չգիտեմ, Կանտին, մեկ վերագրում են Տոլստոյին, ասում են, սրիկայի վերջին ապաստանը հայրենասիրությունն է։ Պսի արտահայտություն կա։ Ընդ որում ասեմ մարդկանց, եւ այս արտահայտությունը շատերն են այսպես վերցնում որպես զենք եւ միանգամից դրա յետևում թաքնվում են։ Ես հասկանում եմ, որ այսպես ցուցադրական, թատերականացված հայրենասիրությունը լավ բան չէ, հա, մեղմ ասած, բայց սրանում վարկաբեկվում է նաեւ հայրենասիրությունը ընդհանրապես։ Ընդ որում այդ արտահայտության հետ կապված, որ սրիկայի վերջին ապաստանը, դա ուրեմն ասել է անգլիացի գրող, հասարակական քաղաքական գործիչ Սամուել Ջոնսոնի ուրեմն արտահայտությունն է, ինքը եղել է իր հայրենիքի մեծագույն հայրենասերը եւ լրիվ ուրիշ կոնտեքստում է ասել, պատկերացնում եք, ինքը ինչ է ասել, ասել է, ահա այսպես է ամենաճիշտ մեկնաբանությունը, որ եթե որևէ մարդ այնքան արգահատելի հատկանիշներ ունի, հա, ոչ մի դրական ինչ-որ մարդկային բան մեջ չի մնացել, բայց գոնե հայրենասիրություն մնացել է, ամեն ինչ դեռ կորած չէ, բայց այս արտահայտությունը, այսպես ձևախեղելով, շատ լավ օգտագործում են մարդիկ, ում պետք չէ եւ ովքեր իրենք ներքուստ հայրենիք չեն սիրում, եւ այդպես ասում են, այսինքն ինչ-որ սրիկայի հետ է զուգորդվում եւ այլն, հայրենասիրությունը վատ բան է, ոչ, հարգելիներս, հայրենասիրությունը դա ինքնասիրություն է։ Եթե ինքնասիրություն չունեք, ուրեմն մի եղեք նաև հայրենասեր։ Տիկին Նալչաջյան, երբ վանից է սկսվել այս ազգայինի հայրենասիրության դեմ արշավը, դուք ասում եք, որ վաղուց է սկսվել, երբ վանից, անկախության սկզբնական շրջաններից։ Գիտեք, եթե մենք գնանք ավելի այսպես լայն մոտենանք հարցին, ոչ միայն հայաստանյան, ուրեմն իրադարձությունների հետ կապված, այս երևույթները սկսել են տեղի ունենալ մոտավորապես 70-ական թվականներից։ Այսինքն այդ համաշխարային մակարդակով 70-ական թվականներից սկսել են, հիշում եք, ինչ-որ հիպիների շարժում, արդեն 60-ականի վերջի եւ այլն եւ այլն, քաղաքակրթական փոփոխություններ։ Եվ տեսեք, նորից ինչպես հայրենասիրություն բառը, այդպես էլ որոշակի երևույթներ կան, որոնց վրա դրված է այսպես բացասական մի հատ շղար, դրանից է նաեւ կոնսպիրալոգիան։ Տեսեք, մարդիկ, նույնիսկ քաղաքական լուրջ գործիչներ միանգամից ասում են, չմտածեք, թե ես կոնսպիրալոգիայի կողմնակից եմ եւ ինչ-որ մտքեր են շարադրում։ Գիտեք, ինչ ես հասկանում եմ, որ կոնսպիրալոգիան, եթե մենք բերում ենք շատ շատ անհասկանալի, հա, ինչ-որ խորհրդավոր, աստված գիտի ինչերի հետ ենք կապում, հասկանալի է, լուրջ բան չի, բայց եկեք մի քիչ արդեն այսօր մասնագետները այսպես շատ մեծ այսպես շող մի մեծամասնությամբ արդեն գտնում են, որ այս կոնսպիրալոգիան բավականին լուրջ բան է։ Եվ եթե մենք այսօր խոսում ենք Սորոսի մասին, չէ՞, ինչ-որ համաշխարհային իշխանության դկտողների մասին, համաշխարհային ֆինանսական էլիտա տարբեր ձևերով են ասում, ահա դա հենց գուցե այդ կոնսպիրալոգիայի տեսության հիմքը հենց դա է, այսինքն դրանք այն ուժերն են, վեր պետական ուժերը, որոնք ձեռքին ուրեմն շատ հզոր լծակներ են կուտակված, մասնավորապես ֆինանսական, եւ իրենք պատերազմ են հայտարարում պետություններին։ Տեսեք, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարելի է կարծել, հա, որ ասում ենք Ամերիկան է այսպես եւ այլն, արդեն այս ուժերը երկպարակություններ են ստեղծում, որովհետեւ կա ուրեմն ազդեցություն եւ կա հակազդեցություն, եւ մենք կարծեք թե գունավոր հեղափոխության շուր նշաններ տեսանք վերջերս նաեւ այդտեղ։ Այսինքն պետք է ավելի լայն հայացքով նայել, Հայաստանը աշխարհի մի մասնիկն է, հետաքրքիր երկիր է, հետաքրքիր տարածաշրջան է ուրիշների համար, մեզ համար հայրենիք է, մենք պիտի ամեն ինչ անենք ինքնապահպանվելու, չեմ ասում զարգանալու համար։
Տեսեք, Տիկին Նալչաջան, դուք էլ ձեր մտահոգությունները հայտնեցիք չափորոշիչների վերաբերյալ։ Այդ բանավեճի հետ կապված Լևոն Տեր-Պետրոսյանն էլ էր հայտարություն արել, բայց ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարությունը, արվեստի վաստակավոր գործիչ Մհեր Նավոյանը մեր տաղավարում ասել էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանի ոչ հոգուտ ազգային պետականության գաղափարաբանությունը չի նահանջել։ Դրանից հետո Լևոն Տեր-Պետրոսյանն արեց ըստ էության այդ հայտարարությունը, անդրադառնալով բանավեճին, նշել էր, որ բանավեճի տպավորություն է ստեղծում, որ խորհրդային տարիների գրեհիկ մատերիալիստական պատմագիտությունը Հայաստանի անկախությունից ի վեր փոխարինելու է գալիս ավելի գավառական, չափազանց վտանգավոր հայ դատական պատմագիտությունը։ Որքանով է ձեզ համար ընդունելի առաջին նախագահի այս ձևակերպումները, արդյոք դուք եք այն կարծիքին, որ հիմա շարունակվում է նաև Լևոն Տեր-Պետրոսյանի այս գաղափարաբանությունը։ Գիտեք ինչ, Լևոն Տեր-Պետրոսյանը մնում է Լևոն Տեր-Պետրոսյան, նա ինքն իրեն չի դավաճանում, եւ այն պրոցեսները, որոնց մասին մենք խոսում ենք, գիտեք, այդ պրոցեսները այսպես խորքային պրոցեսներ են եւ մի պահի մեջ միանգամից չի լինում։ Ես չեմ կարող չհիշել, Լևոն Տեր-Պետրոսյանը, ահա, այս ամենի մեջ շատ մեծ ներդրում ունի։ Մենք այն ժամանակ դեռ չէինք հասկանում, գիտեք, այսքան այսպես խորապես չէինք պատկերացնում այն պրոցեսները, որոնք աշխարհում տեղի են ունենում։ Մենք հիշենք Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ ինչ տեղի ունեցավ Հայաստանում։ Կարևորագույն մի բան տեղի ունեցավ արդյունաբերության ոչնչացում։ Դա կոչվում է դեինդուստրիալիզացիա, որը գլոբալիստական այս քաղաքականության կարևորագույն բաղադրիչն է, զրկիր երկրների իրենց արդյունաբերությունից եւ իրենք կթուլանան։ Եվ մինչեւ այսօր մենք խելքի չենք գալիս արդյունաբերության, հա, հենց դուք այդ տեսակետից։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը հավատարիմ է իր գաղափարներին, իր գործունեության այդ գիծը գնում է եւ նույնիսկ տարօրինակ կլիներ իրենից ինչ-որ այլ կարգի բան դսել։ Նիկոլ Փաշինյանի այցին նորից անդրադառնանք, պարգևավճարների թեմայով էր նա խոսել, նշելով, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդը պետք է ուրախանա, որ Հայաստանում գործում են նախարարներ, որոնք 100,000, 200,000, 300,000 պարգևավճարների կարիքն ունեն։ Առաջին անգամ է մեր պետության մեջ, որ մեր երկրում գործում են նախարարներ եւ մարզպետներ, որոնք ունեն այդ պարգևավճարների կարիքը։ Որպես հայ ժողովրդի ներկայացուցիչ դուք ուրախ եք, որ մենք ունենք այնպիսի նախարարներ, ովքեր հիմա պարգևավճարներ են ստանում, եւ ինչու իշխանության գալուց առաջ նրանք ներկայանում են որպես նվիրյալներ, իսկ հետո պարզվեց, որ աշխատավարձը ցածր է եւ լավ ապրելու համար պետք է նաեւ բարձր պարգևավճարներ աշխատավարձ ստանան։ Գիտեք, օրիցուր աղքատացող երկրում, օրիցուր ուրեմն պետական պարտքը աճող երկրում այսպիսի հայտարարությունը ցինիզմ է հիշեցնում։ Դուք հասկանում եք, եւ ես կուզենայի հիշեցնել Փաշինյանին, նաեւ մեր ուրեմն կառավարող այսօրվա վերնախավին, որ մինիստր բառ լատիներեն նշանակում է ծառա։ Իրենք ծառաներ, իրենք ժողովրդի ծառաներն են։ Եվ եթե ժողովուրդը վատ է ապրում, բարոյականությանը դեմ է լավ ապրելը, այն էլ ժողովրդի պետության գանձարանի հաշվին։ Այնպես որ, գիտեք ինչ, միամիտ չենք, մենք հասկանում ենք, նաև բարոյական արժեքներ ունի մեր ժողովուրդը։ Գիտեք, եթե նույնիսկ դու լավ ես ապրում, հարևանդ վատ է ապրում, բարոյական մարդը աշխատում է ինչ-որ ցուցադրական բաներ չանել, որ կողքին վատ չզգա։ Հա, տեսնելով, ասենք, իր ավելի շքեղ, ավելի շռայլ ապրելակերպը։ Բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, չէ՞, մենք այսօր այս աշխատանքով հող ենք դառնում մեր ժողովրդի ոտքերի տակ, որ նրանք ավելի վստահ քայլեն։ Գիտեք, ես նորից ասեցի, Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ խոսքը, բառապաշարը եւ այլն բավականին դիպուկ է, ամբողջավար, ինքը շատ լավ ամբողջավար է, ունի նաև որոշակի խարիզմա, եւ ինքը նորից փորձում է, ահա, այսպես նորից ինչ մարդկանց ինչ-որ մի շերտի գունը, ինչ-որ մի մասի սիրտը շահել նորից, գուցե դա հաջողվի ինչ-որ չափով, բայց ընդամենը ինչ-որ չափով եւ շատ կարճաժամկետ,
որովհետև բոլոր դեպքերում մարդիկ հասկանում են, հա, իրենց գրպանի պարունակությունը ինչքան է, իրենք, ասենք, ինչ կարող են անել, ինչպես կարող են ապրել, եւ այդ ֆոնի վրա տեսնելով, որ այն մարդիկ, ովքեր իրենց պետք է ծառայեին, այդպիսի խոստումներով եկել են եւ այսօր էլ նույնիսկ այդպիսի բաներ են ասում, լրիվ այլ կյանքով են ապրում։ Դուք լսել եք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը չպաշտպանի ինչ որ մի բան, որից ժողովուրդը ցնցված է։ Հենց թեկուզ այս կրթական, հա, փոփոխությունները չափորոշիչն է։ Մարդը միանգամից դուրս է գալիս եւ ասում է, հա, սա մեր ռազմավարությունն է։ Հա, մեր ռազմավարությունը սա է։ Իսկ սա լրիվ թրքամետ ռազմավարություն է։ Բացարձակ թրքամետ։ Կամ ցանկացած մի բան, հա, հայտարարվում է, որ այս հեղափոխությունը շատ ավելի կարևոր էր, քան Արցախյան հերոսամարտը, մի քանի օր հետո այդ մարդը միանգամից դուրս է գալիս եթեր, ասում է, այո, այդպես է։ Հայտարարվում է, որ այս ինչ է կանոն, հա, տրանսգենդերներ, չգիտեմ, այս հա պղծությունները եւ այլն, ինքը դուրս է գալիս, ասում է, հա, իմ հովանավորության տակ են։ Այսինքն մարդը բավականին անկեղծ է, բավականին անկեղծ։ Նիկոլ Փաշինյանը անկեղծ է։ Այս իմաստով անկեղծ է, այո։ Գիտեք, հետաքրքիր մի երևույթ կա զուտ արդեն հոգեբանական։ Երբ վերլուծում ես Փաշինյանի խոսքը, սկսած հեղափոխական այդ իր ելույթներից մինչև այսօր, ուրեմն ստի հոգեբանության մի յուրահատուկ բան կա։ Առհասարակ պետք է իմանալ, որ մարդկանց բացասական հույզերի արտահայտությունները միշտ ավելի անկեղծ են, քան դրականը։ Այնպես որ այն ասֆալտին փռել սանմասուտ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, դրանք ավելի անկեղծ են, քան սիրում եմ եւ այլն, չէ՞, այս ժպիտ, այսպես նկարված ժպիտը, մինչեւ երեք էլ դեռ արդեն չի ընկալվում մարդկանց կողմից։ Կամ այսպիսի մի բան կա, երբ խոսքը վերլուծում ես, ուղղակի որպես խոսք, ելույթ, որպես տեքստ, ուրեմն կա այսպիսի մի բան, ինֆորմացիայի արտահոսք, հատկապես եթե խոսքի մեջ կա շեշտված, ինչ-որ մի հատ միտք ժխտվում է, ուրեմն իմացիր, որ այդ միտքը իրականություն է, դա դիրքորոշում է։ Օրինակ, տեսեք, օրինակ բերեմ։ Մենք շատ լավ հիշում ենք այդ, ուրեմն, միտինգային օրերին նույնիսկ բարը դարձավ մարդկանց համար այսպես սովորական բար, վենդետա չի լինելու։ Այո։ Չէ, վենդետա չի լինելու։ Ահա, այստեղ հոգեբանը մտածում է, վենդետա լինելու է։ Հասկանում եք, այդպիսի ուժեղ ժխտումը իր ետևում պարունակում է ճշմարտություն։ Մանավանդ այդպիսի կոնտեքստում, հա, եթե կոնտեքստի մեջ ես նայում։ Հիմա օրինակ, ասենք, այս նույն տեսակետից ես կարծում եմ, որ շատ լուրջ պետք է վերաբերվել, օրինակ, միշտ քմտիզաղով են խոսում, բայց օրինակ ես անցած լուրջ եմ վերաբերվում, երբ Փաշինյանը խոսում է, ասենք, 250 թվի մասին։ 2050 թվի մասին։ Չէ, ասենք նա մտածում է, որ մինչև այդ ժամանակ հատվածը կառավարելու է։ Գիտեք, չէ։ Չէ, ես չգիտեմ, ինքը այդպես մտածում է թե չէ, հնարավոր է, չի մտածում, որ հենց անձամբ ինքը կկառավարի։ Բայց մինչև 2050 թիվը, ահա այն մտադրությունները, որոնք կան Հայաստանի հետ կապված, դրանք տեղի կունենան, այո, աստիճանաբար, եւ 2050 թվին այս գեղեցիկ ասֆալտների վրա ես չգիտեմ, ովքեր կարող են։ Բայց արդեն ընդվզում կա։ Եթե չլինի ընդվզում, եթե թողնենք, այդպես ինքնահոսով գնա, բայց ուղղակի մեր արժանապատվությունը, հայրենիքի զգացողությունը, նաև գիտեք, որևէ մեկին թող չթվա, որ այս ամենը իր կողքով անցնելու է։ Որտեվ երբ մենք ասում ենք հայրենիք, երբ ասում ենք պետություն եւ այլն, պարզ մարդը դա կարող է չընկալել։ Ինքը իր առօրյայի մասին է մտածում, իր ընտանիքի, ուրեմն առօրյա հոգսերի, երեխաների, թոռների, զավակների մասին է մտածում, բայց սա մի բան է, որ բոլորին է հասնելու, այս փոփոխություններից տուժելու են բոլորը։ Ինչ է, ոստիկանը երեխա չունի, ոստիկանը թոռնիկ չունի, վաղը չի գնալու այդ այն ինչ ուզում են մտցնել դպրոց դրանով դաստիարակվի, աղավաղված, թուրքացած հայոց պատմությամբ, չէ, այդ սերական, այդ անհասկանալի երեխաներին աղավաղող ընդվորում, ես որպես մասնագետ կարող եմ ասել, որ ցածր տարիքում երեխաների հետ այդ թեմաներով դասեր անցկացնելը, չգիտեմ, երեխաների հետ դաս նշանակում է դիդակտիկ ինչ-որ բաներ անել, հանյութեր օգտագործել, չգիտեմ, աստված գիտի ինչ գործնական պարապմունքներ անել, սա երեխաներին ուղղակի հիվանդացնելու, կան այդպիսի հիվանդություններ, որոնք ուրեմն հիվանդությունների միջազգային դասակարգիչներում նույնիսկ իրենց
շիֆրեն ունեն, հա, թվերով թվագրված են։ Այսինքն մենք երեխաներին դարձնում ենք հիվանդներ։ Եթե թույլ ենք տալիս, որ էլ սիրո դաստիարակություն որ նույնն է ցերական դաստիարակություն անվան տակ։ Հիմա ի՞նչ է ոստիկանը, այն մարդը, ով այսօր էսպես, չգիտեմ, հայոյանքներ է գրում, փող է վերցնում, որպես fake-ի աշխատում, այն կանայք, հա, որ հայոյում են, իրենք հարազատներ չունեն, այս ամեն ինչը, այս ուղտը չոքելու է բոլորի դռանը։ Այնպես որ մենք պետք է մի քիչ ստափվենք, հասկանանք ինչ է կատարվում եւ կարողանանք մեր ինքնապահպանվել։ Իսկ ժողովուրդը հիմա ինչ վիճակում է գտնվում։ Դուք ասում եք, որ հիասթափություն կա, բայց դրան զուգահեռ նաև այս արտակարգ դրության երկարաձգում, հակահամաճարակային կանոններ, փողոցում պարտադրված են բոլոր դիմակ կրել, կորոնավիրուսի համաճարակ, տնտեսական ճգնաժամ է սկսվում ըստ էության, այս ամբողջը ինչպես է անդրադառնում մարդկանց վրա։ Որ որակական փոփոխություն կա դիրքորոշումներում, դա ուղղակի հնարավոր չի չտեսնել, որովհետև գիտեք ինչ մարդիկ մտածող արարածներ են, վերջին հաշվում ինչքան ուզում է ոգևորված լինեին, ինչքան ուզում է տարված լինեին, ինչքան ուզում է դժգոհություններ այդպես ուղղացված ձևով համոզմունքներ դարձած լինեին, իրենք տեսնում են, որ շուտ տարօրինակ բաներ են կատարվում, բայց տեսնում են։ Դե գիտեք ինչ, համենայն դեպս միտինգների ժամանակ չէին ասում, որ պետք է թուրքերի հետ պատմության դասագրքեր գրենք, չէին ասում, որ մեր դպրոցներում ուղղակի գրականություն է դասավանդվելու, հայ գրականություն չի դասավանդվելու, չէին ասում, որ, չգիտեմ, սեռական փոքրամասնությունների հետ կապված կարգի բաներ են լինելու, այսինքն անում են մի բան, ինչի մասին չի ասվել։ Հիմա տեսեք, Փաշինյանը ետ է գնում, մենք դեր ոտքի տակ հող կդառնանք, բայց արդեն այս պաթոսը առանձնապես չի աշխատի, առանձնապես չի աշխատի։ Ժողովուրդը, ես կարծում եմ, որ հասարակական կարծիքի մեջ որոշակի փոփոխություններ կան, իհարկե ես ինձ համար էլ որպես մասնագետ շատ հետաքրքիր կլիներ լուրջ, հա, այսպես հետազոտություն կատարել բոլոր կանոններով, հա, մեթոդաբանություններով եւ այլն, եւ հասկանալ դինամիկան իսկապես ինչ է տեղի ունենում։ Ցավոք սրտի ես ինքս հնարավորություն չունեմ այդպես հետազոտություն կատարելու, եւ ինձ հայտնի չէ, ճիշտ ասած, ընդհանուր պատկերը, հա, այդպեսի այսպես ակադեմիական ճշգրտությամբ էլի ես նկատի ունեմ, բայց մի անգամ այն տեսանելի է, որ նույնիսկ գիտեք այդ աշկիր բանկայ ապելության պորտկման համար, որպեսի պորտկա ապելությունը, ուրեմն ես այս մասին լարի թեմ ունեցել բազմիցս ասել, երեք բաղադրիչ կա ապելության մեջ, ապելության ապրումի մեջ, դա է ուրեմն զայրույթը, զզվանքը եւ արհամարանքը, հենց որ այս երեքը շատ էսպես կուտակվում են, հա, տեղի ունենում պորտկում, սա թե անհատիմակարտակում, թե խմբային մակարտակում, այնուհետև հեղափոխության պորտկում է, հեղափոխություն կոչվածի դե գունավոր հեղափոխության, արդեն այնքան էր էսկալացիա էր եղել այդ ապրումները մարդկանց մեջ, հա, նախորդ իշխանությունների նկատմամբ, որ պորտկաց կարողացան ճիշտ ձևերել, կիրառեցին դիտակցությունը կառավարելու համար մարդկանց, եւ դա հնարավոր եղավ։ Հիմա ես փորձում եմ դիտել այս երևույթների, այս ապրումների կուտակումը ինչ վիճակում է, եւ ուղղակի ակնհայտ է, երևի բոլորս էլ որ փորձենք այս տեսակետից նայել, կուտակվում է զայրույթը, կուտակվում է զզվանքը, նաեւ արհամարանքն է կուտակվում, օրինակ ես նկատել եմ, որ շատ սուր, ուրեմն սարկազմի որակ ունեցող, այսպես անեկդոտիկ ինչ-որ բաներ արդեն կան, հա, իշխանությունների նկատմամբ, այսպես մարդիկ մոտոր դարը կատակի ինչ-որ մի ֆոն եմ ես տեսնում, որի հիմքում կա նաև այդ արհամարանքը, այսինքն սայլ է պայթելու, այսինքն այս կուտակումները կհասնեն ինչ-որ մի մակարտակի եւ կպայթի, գիտեք սա ինչ չի ուրախացնում, որովհետեւ ցանկացած պայթյուն մեծ վտանգ է իրենից ներկայացնում, փողոցային, հա, այսպեսի որ այսպես հեղեղի նման մարտիկ լծվում են, մանավանդ եթե չկա կազմակերպվածություն, չկան առաջնորդներ, հա, նոր խարիզմատիկ, արդեն բարձր իսկապես ազգային արժեքների պետականամետ մարտիկ, որոնք
Այս պահին համենայն դեպս այդ առաջնորդի ինչ որ բանը չի երևում, սա ուղղակի շատ վտակավոր է։ Ինչ կարող է լինել։ Պայթյուն, հասարակական պայթյուն, հա, մարդիկ մեկ էլ չդիմանան, լցվեն փողոցները։ Իսկ այս իշխանությունները Այսինքն ճանապարհով եկել են, այդ ճանապարհով հեռանալ։ Այո, այո, շատ հնարավոր է, որ արդեն ինչ որ բաներ լինեն, հա, բայց նախորդ իշխանությունները ստեղության շատերն են ասում, որ թավշյայ էին։ Այս իշխանությունները թույլ կտան այդպես հեշտ։ Գիտեք, հենց դա է, որ ի վերջո տեսեք 2008 թվականի Քոչարյանի ժամանակ հիմա մանավանդ մենք որ համեմատում ենք, հա, այդ նույն Ուկրաինայում, արդեն Բելարուսիայում եւ այլն, զոհերի, թե ինչու, ովքեր սպանեցին մարդկանց, արդեն նույն Վրաստանում էլ, եթե չեմ սխալվում, բացահայտվեցին, որ այնտեղ ինչ-որ սնայպերներ են աշխատել, ինչ-որ այդ ներսի ցեղափոխության կազմակերպիչների կազմակերպածն է դա, այսինքն այդ սակրալ զոհի, ուրեմն հանգամանքը շատ կարևոր է, որպեսզի մարդիկ ավելի արդեն զայրանան, ավելի էլ չդիմանան, հա, ուիզերը բարձրանան, մարդ մահացավ։ Հիմա մենք այդ ամեն ինչից անցել ենք, բայց տեսեք 18-ին դա տեղի չունեցավ եւ դա ոչ միայն հեղափոխականների շնորհքն էր, այսպես ասենք, այլև իշխանությունների։ 2008-ին մարդիկ մահացան, բայց ամբողջ մեղքը իշխանություններին է։ 18-ին չմահացան, դափնիները ընդդիմությանն է։ Էս ո՞նց հասկանալ։ Այսինքն, հասկանում եք, բոլոր դեպքերում ես միշտ դեմ եմ այսպիսի հեղափոխական պայթյուններին, որովհետև դա հեղափոխություն է, միշտ բռնություն է, միշտ կորուստ է, չգիտեմ, գուցե քաղաքական զարգացումների ճանապարհով ինչ-որ մի բան արվի, բայց որ այս իշխանությունները, մեր երկիրը, ընդհանրապես մեր ազգային արժեքները, հայկականությունը տանում են զրոյացման, դա ուղղակի պետք է գույլ լինել չտեսնելու համար։ Շնորհակալ եմ զրույցի համար։ 168 TV-ի եթերում Ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։